Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին ավակելա իր սուրբ խորանում, իր սուրբ և անարատ խոսքերը, մեզ մատուցանելու և մեր սոված հոգին կերակրելու Աստծո վախովը։ Ուրեմն այսօր մենք արդեն սկսում ենք սերտել թագավորած գրքերը, ամեն, առաջի թագավորած։ Բայց մինչև այդ գրքի սերտողությանը հասնելը ես նորից կուզեմ հիշեցնել, հավանականա ծննդոցի ժամանակել եմ հիշեցրել, գրքերի հերթականության խորհուրդները, որ Աստվածաշնչում գրված բոլոր գրքերի հերթականությունները, նամակների հերթականությունները խորհուրդ ունեն մեր հոգևոր աճի Եգիպտոսից մինչև Քանան հասնելու, անգամ ռոմեացիների թղթի առաջինից մինչև 8-րդ գլուխը վերջը, տարբեր թղթեր, որ առաքյալների Պողոսի, Հովանեսի և Պետրոսի բերանով գրվելա, նրանց միջոցով խոսվել ու գրվելա, սրանք մեր հոգևոր աճի հերթականությանը իրականից խորհուրդ ունեն, ինչպես սրբության լեռը ելնող ուտակցիճանների մասին, որ երկրորդ Պետրոս առաջի գլխում խոսում է. Հավատքի վրա առաքինություն, առաքինությունից հետո գիտություն, գիտությունից հետո ժուշկալություն, ժուշկալությունից հետո համբերություն, համբերությունից հետո աստվածպաշտություն, եղբայրասիրություն և աստվածային սուրբ սեր։ Ամեն։ Դե թո մի քիչ հակառակը գրվեր, վերևից իշնեին, աստվածային սերը դրվեր առաջ, ոչ դու աճելով պիտի հաստես եղբայրասիրության նոր թշնամիներին սիրելուն։ Ամեն։ Հիմա մի հատ վերհիշում եմ, դուք շատերը չգիտեն էլ, քանի գիրք անգամ Աստվածաշնչում, 66 գրքանի Աստվածաշնչի հերթականությունը ես ի նկատի ունեմ, որտև 75 գրքանեի հերթականությունը խախտված է, բայց Սուրբ Այրերը 325 թիվին սա են ընդունել որպես կանոնիկ Աստվածաշնչ, ամեն, Նիկիայի ժողովի ժամանակ, ամեն։ Ուրեմն ծննդոց ելից ղևտացիս թվոց երկրորդ օրինացիս Հեսու դատավորած Ռութ թագավորած մնացորդած Եզրաս Նեմիա Եսթեր Հոբ Սաղմոս Առակած ժողովող եւ երկոց։ Ուրեմն Հոբը, Սաղմոս Առակած ժողովող եւ երկոցը ժողովուրդ լոկ իմաստության գրքեր են, ուրիշ բան չկա, խորուրդ չունի, բայց հիմա նաեւ ծննդոցից բացատրում եմ ձեզ, սովորեք, որ հասկանաք աննպատակ չէ, ծնվար, ծննդոց, պիտի ելն ես պղծված աշխարից, ամեն, ծննդոց ելից, ելար, պտի մտնես անապատային կրակի փորձության մեջ, ինչ սովորես, ղևտացիս, թվոց, օրինացիս, հովական, ղևտական բոլոր կանոններն ու օրենքները, բոլոր օրենքների հիմքերը քո մեջ պիտի դրվեն, հաստատվեն, պարապես կոպվես, նոր մտնես ինչի մեջ, Հեսու, կռվի, դևերի հետ կռվի մեջ, պարապած ես, ծնվեր ես, զատվեր ես, օրենքներն ունես, Գողիաթին հարվածելու քարերը ունես, զենքն ունես, բայց կարողա չկարողանաս կրակես, ամեն։ Ուրեմն Հեսուի մեջ հոգևոր պատերազմի ռազմավարական ձևերն ես սովորում, ամեն, որ դրանից հետո տեսեք, դատավորած նշանակում է ժամանակավոր ղեկավար, ճիշտ սխալից զանազանող մի անձ, եթե տենել ես պատերազմից հետո, էտել ես ճիշտ, ուղիղ և արդուն և ճշմարիտ դատեր ես անում, դրանից հետո տե Ռութը ինչի մարա մտե արանք, որ իմանանք մեր ազգատողմը, մեր թագավորի Հիսուս Քրիստոսի ազգատողմը որտեղից է եկել, ամեն, ըստիս գալիս արդեն Դավիթ թագավորի սերունդը, դրա համար է թագավորած գրքերից առաջ դրվել Ռութի գիրքը, ամեն, այնպես որ Ռութի գիրքերի թագավորած գրքի հետ է համայրը համարվում, որտեղ մեր Դավիթ թագավորի ազգաբանությունն է էլի սկսվում հենց Ռութից, ամեն, ու տեսեք, եթե դու այդ դատավորած շրջաններ ճշմարիտ դատես անում, չես վախենում կայափաներից, փարիսեցիներից, արդեն Աստված քեզ դնում է մի փոքրիկ խմբի վրա թագավոր, ամեն, ինչպես Դավիթին սկզբից օծեցին փոքր Հուդայի, հլե Հուդային էլ չէ, նախքան Հուդան մենակ գնաց, հետո էլ 200 հոգի, հետո էլ 600 հոգի, ամեն, եթե մեկ պստիկ ցեղի Հուդայի վրա էլավ թագավոր, երրորդ օծությունից հետո ողջ Իսրայելի վրա թագավոր, ամեն, ուրեմն երբ այդ փորձաշրջաններն ասնում ես, ճշմարիտ դատեր ես անում, չես վախենում մարդոս, մե քեզ թագավոր են կարգում, արդեն Քրիստոսը թագավորում է քո մեջ, ամեն, դրանից հետո գալիս է Եզրաս, նայեք
Էլի էսի մեր ներսի տաճարի շինության երթականությունն է։ Եզրասը գնաց, տաճարը շինեց։ Նեմիա, Նեմիան եկավ պարս պապատես, ծնվել, հինը հանել, Քրիստոս ակնել ու մկրտվել։ Ամեն, եսթեր, եսթերով ինչ էլավ գերությունից ետ վերադարձի ծրագիրը մշակվավ, մեղքի գերությունից հրիաները, 70 տարվա գերությունից եսթերի կինոն էլ, որ վերջում նայում եք, գալիս են դեպի ավերակ Երուսաղեմ, ամեն, հասկանում եք, այդ եկան տաճարը շինին և սկսեցին ետ վերադարձ, ուրեմն այս նամակների երթականությունները, գրքերի երթականությունները շատ խորհուրդ ունի, դրա համար ես որոշեցի Հիսուսով, որ այսօր բացատրեմ ձեզի դրա խորհուրդները, ու արդեն որ գնում ենք մարգարեություններ, արդեն մարգարյան մեն մեր փչի գալուստը բոլորը, ու դրանից հետո արդեն գալիս է Մաթեոս, Մարկոս, Ղուկաս, Հովհանես, արդեն բոլորը գիտեք այս չորս ավետարանների խորհուրդն ինչ է, որ Հիսուսը թագավոր էր, իջավ մեղքի մարմին ակավ, ետքը որպես կատարյալ մարդ դարձավ, Ղուկաս ավետարան, և վերջում ներկայացավ որպես ամենակարող Աստված Հովհանես ավետարանում, ամեն, հենց սրանք են խորհրդանշում հայտնության չորս կենդանիները առյուծ, որը թագավորության ավետարաններ խորհրդանշում, ամեն, ծուլը, ծառազվարակ, մեղքի, ծառա մեղքի մարմին հակավ, ամեն, Ղուկասը կատարյալ մարդ և Հովհանեսը աստվածային զորություն հակած մարդ, մարդ և աստված մի մարմնի մեջ, ամեն, Ադամը Եդեմի պարտեզում թագավորեր ընկավ մեղքին գերի դարավ, և այս Քրիստոսի եկած ճանապարով, եթե նա քայլում է, Մարկոսի հարությունով առաջի զորությունն է ստանում, սկսում է հոգով լեսվել, լեսվում մտնում է լեսնության ավետարանը, չէ, Մարկոսից հետո Ղուկասն է, դառնում է կատարյալ մարդ, ամեն, և նրա հարությունով մտնում է Հովհանու ավետարանը և աստվածանում, ամեն, եթե աստվածացած վիճակում, Հիսուսի նման դարձած վիճակում նա հավատարիմ է քայլում, երրորդ օծությունը ստանալով հաղթում է, էլ նրան ընկնել չկա, բուն Աստծո և Աստծո որդու պես է քայլում, խոսում ու գործում, ամեն, սրանք բոլորը խորհուրդներ ունեն, չեմ կարա միանգամից ամենը բացատրել, նոր կտականի սերտողությունները լսեք, արդեն շատ բաներ բացատրել եմ ընդ, բոլոր բաները ձեզի Տերը կբացատրի, մի խոսքով չորս ավետարանները, հայտնության չորսը կենդանիները, քերուբեների, քերուբեներով աթոռի հետ կենդանիների կերպարները, և խորանի չորսը գույները վարագույների, դրան հատկապես սրահակի, դրանք խորհրդանշում են, նշում են չորս ավետարանները, ամեն, Մաթեոս, Մարկոս, Ղուկաս, Հովհանես, դրա համար էլ Մաթեոսի ազգաբանությունը ուրիշ կոմից է գալիս, Ղուկասի ազգաբանությունը ուրիշ կոմից է գալիս, բայց երկուսը գնում հանգչում են դեպի Հուդա, ամեն, որտև Մաթեոսը որ գրել է թագավորած ավետարանը, Մաթեոսի ազգաբանությունը տանում է Դավիթի թագավորը որդին, Ղուկասը որ գրել է որպես մարդ լինելը, կատարյալ մարդ լինելը, Ադամի և Հիսուս Քրիստոսի, դրա համար էլ Ղուկասի ազգաբանությունը գալիս է Դավիթի Նաթան որդի, հասարակ որդին, որպես մարդ, ոչ թե թագավոր, ամեն, մնացածի մասին արդեն սերտողություններին հետևեք և կիմանաք, եսի քիչ մը բացատրություն գրքերի հերթականության մասին, այսօրվա մեր սերտողությունն է թագավորած առաջի գլխից ըսկսած, ուրեմն ես շրջանները անցնելով արդեն հոդին թագավոր է պետք, ամեն, տեսեք, որ իմ կյանքը ես տեսնում եմ, սկզբից իմ ընտանիքի վրեն ղեկավարել այս ուսմունքի Հեսուի նման ես և իմ ընտանիքը ընդունեցինք, ամեն, բայց շատ բարդություններ էլ է, պատերազմներ էլ է, որ իմ կիններ աղանդավոր եկավ միացավ և զավակներս արդեն միացան, ուտուց հետո հարազատներս ու գնաց արդեն Տերը նշանակեց մի հատ Հեսուի ճամփեն անցա դևերին, աղթեցի, պարգևները ստացա, չէ, բժշկության պարգև ու բժշկություններով Տերը սկսեց օրորի զարգացնել և շատացնել եկեղեցին, եթե այս բժշկությունները չլիներ, եկեղեցին շատ քիչ կզարգանար, ամեն, ուրեմն նշանները, հրաշքները մեր պարգի համար չէ, դա դրված է, որ եկեղեցին աճի, զարգանա, բազմանա, ծեծեր տո բժշկի և եկեղեցին մակրազարդ, ամեն, դրա համար է, իր պարգի համար է, ոչ թե մեր անունի ու մեր դիրքի, ուրեմն թագավորած առաջի գիրք
Կամ Սամվելի առաջի գիրք, Սամվել Մարգարենագրե, մեկ էլ երկրորդից արդեն, էլի երկրորդն էլ Սամվելի գիրքը համարվում, դրանից հետո Նաթանն է գրում եւ ընդեմ Գադը եւ արդեն դրա համար այս երկու գրքերը առաջի եւ երկրորդ թակավորած գրքերը համարվում են նաեւ Սամվելի գիրք։ Ամեն ուրեմն թակավորած առաջի գիրք կամ Սամվելի առաջի գիրք։ Սամվելը Սամվել Մարգարեն նկատի ունի։ Ամեն որը ստեղ իր ծննդի եւ գործունեության մասին հենց առաջի թակավորածի մեջ շատ է խոսում։ Երկրորդից արդեն կիսից վերանում, ամեն։ Աննայի աղոթքը լսում է Աստված։ Սամուելի ծնունդը եւ Տերոջը մատուցանվիլը։ Ստեղ շատ լավ օրինակ կա։ Տեսեք, Ռութի գիրքը հարսի եւ կեսուրի օրինակներ լավ խորհրդանշում։ Ըստեղ կա տեքար կիների, տեքոր կիները գիտեք, չէ՞, տաքրը գրում ըստեղ երկու եղբայրների կիների սիրո օրինակը, թեկուզ եղկանան երկու կին ուներ, Աննան եւ Փենանան, բայց խորհուրդով մենք կարանք վերցնենք, որ մե հարկի տակ ապրող երկու տեքոր կիներ ոնց պիտի իրար սիրեն, եւ Աննայի նման, թե Փենանան օրինակ չէր, Աննայի նման ծասկեն նրանց մերկությունը եւ չլարեն իրեն ամուսինին Փենանայի դեմ, ամեն։ Ինչքան էր հալածում Աննային, բայց ինչքան եղկանան հարցնում էր, միտեղ գրված չէ, որ Աննան ասում էր, ախար ես քո հրեշ երկրորդ կինը, կերավ իմ կյանքը, ամեն։ Սա որ ընձի անարգում է։ Ու երևի որ ասեր, Աննային շատ էր սիրում, կարող է եւ բաժանվեր այն չարախոս կնոջից, որտեղ նա նկատում էր Հակոբի նման, որ Ռաքելին շատ էր, չէ՞, սիրում Հակոբը։ Փենանան նկատում էր, որ Աննային շատ է սիրում։ Ամեն մնացածը սերտողության մեջ կբացատրեմ։ Ուրեմն լինենք Աննայի նման տեքորկին, ամեն, եւ ծածկենք մեր տեքորկիների բացերը եւ սիրենք ու իրանց համար աղոտ կանենք, միգուցե դառնան։ Ամեն։ Առաջի գլուխ։ Եվ մի մարդ կար Արի Աթեմ Սոփիմից, Եփրեմի Սարից, անունը Եղկանա, Եփրաթացի, Սուփի որդի, Թովայի որդի, Եղուսի որդի, Հերոամի որդին։ Եվ նա Եվ էսի ուշադիր Եղկանան գնում է մինչև Ահարոնի սերունդ, ամեն։ Եղկանան ղևտացի է, ընդ ազգաբանությունը, որ լավ նայեք մնացորդած գրքերում տարբեր տեղերում, գրում է, որ Եղկանան Ահարոնի սերնդից քահանա էր, ամեն։ Եվ նա երկու կին ուներ, մեկի անունը Աննա եւ մյուսի անունը Փենանա, շատերը Փեննա են կարդում, Փենանա։ Եվ Փենանան զավակներ ուներ, բայց Աննան զավակ չուներ։ Եվ այն մարդը տարուց տարի իր քաղաքիցը վեր էր գնում, որ սելովի մեջ զորաս Տերոջը երկրպագություն եւ զոհ մատուցան է, եւ հեղի երկու որդիքը Ոփնին եւ Փենեսը այնտեղ Տիրոջ քահանաներն էին, բայց պղծված քահանաներ էին, տեսեք, Տերը տեսնելով որտեղից բերեց մաքուր անարատ մի Սամուել, Տեր իր գործը գիտի ոնց շտկի, ամեն, եւ շտկեց եւ հանդիմանեց հեղիին էլ, Ոփնին էլ, Փենեսին էլ, ամեն։ Դրա համար որ ես եկել էի ու հանդիմանում էի իմ ծերերին, որ տեսնում էի ծուրն, ասում դու երեկա երեխին ես մեզ հանդիմանում ես, այո, եթե դուք լեցում ծեր լինեիք, սուրբեր լինեիք, երբեք Սամվել մանուկները ռիշ չէին ունենա, ձեր դեմը լեզու երկարաստեին, բայց ինչքան պիղծ են, որ Սամվելն է մանուկն է տեսնում նրանց պղծությունները, ամեն, ինչքան են այլանդակվե եւ այլասերվե։ Նույն այսօրվա հովիվներն ասում են, դու երեկա մանուկ եկել ես մեզի բան ես սովորցնում, այո, այ անմիտ, որ քո
տարիները անցելա, բայց դու չես մեծացել, կամ մեծացել իր կերեկը շտացել ես, դատապարտումը սպանում ես քեզանից արդարներին, որ ձեզի հակառակ չխոսեն ու կենան, այդ դրա պատճառով է, որ մի ռիսկով Սամվել կամ Երեմիայը հայտնվում ու ճակատի տալիս է ու քեզանից չի վախենում, և Տերը նրա հետ է ու նրան պահում է ու դնելու է բոլորի տեղը որպես ղեկավար, ամեն պղծված ընտանիքին բնաջին ջարավ, սրբին ընկաստեղից վեր բարձրացրեց. Եղկանան և հեղկանան իր զոհը մատուցրած օրը, չորրորդ խոսքից, և հեղկանան իր զոհը մատուցրած օրը, իր կնկան Փենանային և նրա որդկանցը և աղջիկերանցը բաժիններ տվավ, իսկ Աննային կրկնակի բաժին տվավ, տեսեք շատ էր սիրում, որովհետև Աննային սիրում էր, բայց Տերը փակել էր նրա արգանդը, միգուցե աչառություն էր անում, ինչպես Հակոբը, դրա համար էր Տերը փակել, բայց պետք է տենց լներ, որ Աննան ուխտաներ, որ Սամվելը նվիրվեր տաճարին, ամեն, թե չէ երբեք ոչ միքին իր զավակը տաճարին չէր տի, սիրով էլի, և նորից կարդամ, իսկ Աննային կրկնապատիկ բաժին տվավ, որովհետև Աննային սիրում էր, բայց Տերը փակել էր նրա արգանդը, տեսեք արգանդ բացողն ու փակողը Տերը նա, նայա հղիության զորություն շնորողը, Ռութին ասում է, և Աստված հղիություն շնորեց, ամեն, հոգին դրեց և հղիացավ, հոգին չդնի ինչ ուզում եք արեք, այսօր շատ տարատեսակ բաներ են, չէ դիվային օրին է, ուրեմն մի գնացեք սադրանքների, մի տրվեք Աստու բարկությունը, մի բերեք ձեր տների վրա, ամեն, եթե Տերը ուզա, մաքուր ճանապարով քեզ զավակ կտա, կգնաս անորեն խախտաշ ճանապարով կունենաս, այդ զավակը նզով կդառնա գլխիդ, ամեն, իսկ Աննային կրկնապատիկ բաժին տվավ, որովհետև Աննային սիրում էր, բայց Տերը փակել էր նրա արգանդը, և նրա նախանձորդ Փենանան գրգռում էր նրան և վշտացնում, մի խոսքս էր, բա ուրա Աստվածը, տենում ես իշքան անիցված սերունդ ես դու, որ քեզի Աստված զավակ չի տալիս, միշտ տեքերքինա, չէ, ներվերը ուտելու և անխաղություններ տալու շատ տեքերքիներ, սիրահարեն, որ մռմռցնում են իրանց տեքորքիներին, բայց էսի իրա պրացիվնիկ էր էլի, իրա հակառակորդն էր, իրականից ուզում էր աչքից քցեր, ուզում էր հիասթափեցներ, որ նա հեռանար և նա մենակ տիրանար Եղկանային, բայց թե Եղկանան քահանա լինելով ոնց էր երկու կինարեսի հարց, ամեն, էսի խախտում էր, ամեն, և նրան նախանձորդ Փենանան գրգռում էր նրան և վշտացնում, որտև ղևտացիների գրքում գրված է, որ մեկ կին ունենա, անբարոյական չլինի, վերջը, և նրան նախանձորդ Փենանան գրգռում էր նրան և վշտացնում, որովհետև Տերը փակել էր նրա արգանդը, և այնպես էր անում տարուց տարի տիրոշտունը գնալիս, Փենանան էլ նույնպես վշտացնում էր, տեսեք, որ ասմա տարուս տեսի թերի բանա գրած, բայց մեկնեմ, որ պարզաս գնակ, և այսպես էր անում, ով Եղկանան տարեց տարու տիրոշտունը գնալիս, թե Աննային կրկնակի բաժին էր տալում, էս Փենանան էլ կատաղում էր և մրմրցնում էր, վշտացնում էր Աննային, ամեն, նորից կարդամ, բացատրած արդեն, և այսպես էր անում տարուց տարի Եղկանան, Աննային ավելի շատ էր հարգում ու սիրում, տիրոջ տունը գնալիս, դե մի խոսքով անում էր, երևի Աննայի սիրտն էր շահեր, որ զավակ չուներ, միշտ տխուր էր, չէ տրտում էր, էս էլ կարելի հասկանալ, Փենանան էլ նույնպես վշտացնում էր, բայց նշան դրեք գրեք, վշտացնում էր Աննային, ամեն, և նա լաց էր լինում և չեր ուտում, եթե Աննան չլինիս, թե մեկիչ անասկանալի է լինում, նորից կարդամետքին կետը, Փենանան էլ նույնպես վշտացնում էր Աննային, և նա լաց էր լինում և չեր ուտում, և մարդը Եղկանան նրան ասաց, տեսեք է, իշքան գաղտնապահա,
ինչքան է սիրում իրեն հալածող, մռմռացրող, չարչարող տեքոր կնոջը, համարյա տեքորկին էր էլի համարվում, բայց իրա փոխնորդ ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ, այս բառն ինչ ասեմ, այդ երկու կիների անունը ինչ դնենք, վերջիները իրար հակառակորդին որ գցես, բայց տեսեք նա ոնց էր, որ մի բառ ասեր հեղկանային, երևի նրա դասը կտար, դե ինչ ասում, հա, եւ նա էլ լաց էր դինում եւ չեր ուտում, եւ մարդը եղկանան նրան ասաց, աննա, ինչու ես լաց լինում, ուրեմն նա չեր ասե որևէ բան, չէ, չեր պատմե, ինչու ես լաց լինում, էլի ինչն է, ով է քո խաթրին կպե, ինքը մտածում էր, թե երեխի պատճառով է, բայց չեր մտածում, որ սա որ վշտացնում եւ զզվանք է պատճառում, իսկ եթե նա քսու լիներ, երկու բառ ասելու էր հեղկանային եւ Փենանայի դասը հաստատ կտար հեղկանան, դրա համար մի գախնապահել եք, բայց պարագաներ կա, ձեր այդ հետ կիսվեք, որ այրեն էլ ճիշտ դատ անեն, էլի չլնի դուք շատ վշտից կոտրվեք, փշրվեք եւ կործանվեք, ամեն, շատ չարախոսել պետք չէ լինել, շատ գախնապահել պետք չէ լինել, չափի մեջ ինչը քո այրին չի բարկացնի, ինչը քո այրին անխաղություն չի տա, չափի մեջ բացատրասը, մի բան եմ ասում, բայց խաղաղությունով, իմաստությունով կարգավոր ես արծ, ամեն, մի լարի տրամադրի ծնողի կամ տեքեր կնոջ դեմ, ամեն, բայց հեզության օքիով տեղեկացրա, որ քո այրը անտեղյակ չլինի, տան մտնոլորտը ինչու պատճա, ինչի համարա վատթարանում, ամեն, եւ մարդը եղկանան նրան ասաց, աննա, ինչու ես լաց լինում, եւ ինչու չես ուտում, եւ ինչու համար սիրտդ այդպես տրտում է, դե բան չգիտեր ուրեմն, միտե ես քեզ համար 10 որդուս լավը չեմ, եղկանան գիտեր թե որդու մարա, բայց նա ավելի շուտ տրտմում էր Փենանայի վարքագծից, եւ աննան վերկացավ սելովի մեջ, դելի բան չասավ, իր հույսը միայն աստված էր, ամեն, ասում էր Տեր աստված, դու ինձ զավակ, դու թե չարախոս ես, կինը պապանձվի, ամեն, էլ չչարախոսի, եւ աննան վերկացավ սելովի մեջ ուտելուց եւ խմելուց հետո, եւ հեղի քահանան տիրոջ տաճարի սեմի մոտ մի աթոռի վրա նստել էր, եւ նա աղոթք արավ տրտմալից հոգիով դեպի Տերը եւ շատ լաց եղավ, եւ ուխ տարավ ու ասաց, ով զորաս Տեր, եթե քու, տեսեք ինչ ուխտա անում աննան, նա ուղիղ ասու հետ իր արցերը լուծում, չի դիմում հեղկանային, ամեն, որ ինքը ասի լուծի, բայց շատ դեպքում չդիմելն էլ է սխալ, բաներ կա, որ ձեր կողակիցները պիտի տեղյակ լինեն, բայց ոչ թե սրելով, հապա խաղաղությունով, ամեն, ով զորաս Տեր, եթե քո աղախինի նեղությանը նայես եւ ինձ հիշես, եւ քո աղախինին չմոռանալով քո աղախինին արու զավակ տաս, ես նրան տիրոջը կնվիրեմ իր կյանքի բոլոր օրերումը, եւ նրա գլխին ացելի չի բարձրանալ, ամեն, ուխտավորների գլուխը ացելի պիտի չկպչեր, թվոց 6-ը բացեք, կարդացեք, եւ երբ որ նա իր աղոթելը տիրոջ առաջին շատացրեց, հեղին նայում էր նրա բերանին, եւ աննան իր սրտիցը խոսում էր, միայն նրա շրթունքները շարժվում էին, բայց ձայնը չէր լսվում, նրա համար հեղին նրան արփած կարծես, տեսեք ինչ անհոգևորը ղեկավար էր, եւ հեղին նրան ասաց, մինչև երբ պիտի արփեցություն անես, գինովությունը թող, թե առանց ստուգելու, առանց ճշտելու վիավորեց, այ արփած էլ գնաս դիսկոպիտ ասաց, եւ աննան պատասխանեց եւ ասաց, տեսեք ինչ ես մակարդակով պատասխան, որ խայ տարակեց իրա սպասավորին, ամեն, դրա համար մեր, իսկ մենք որ լինեինք, դու արփածը դու ես օնդաստիրակի ծնուն, չէ՞, կեթար շարաններ, ասենք մեր կուրերից մեկին
մեկը հարբած կամ վարկի տեր անվան էր, վայթեմ խեղթեր էդ եպիսկոպոսին, բայց տեսեք ինչ հեզ վարկագիծա ձերբերում, որ հեղին խայտարակա լինում, չարին այսպես բարիով պիտի հաղթենք։ Եվ աննան պատասխանեց և ասաց, ոչ, տերիմ, ոչ, տերիմ, ես վշտացած սրտով մի կին եմ, և գինի կամ ցքի խմած չեմ, այլ իմ սիրտը բացել եմ տիրոջ առաջին, քո աղախինը չարկին մի կարծիր, որովհետև իմ վշտերի և նեղության շատության համար մինչև հիմա խոսեցի։ Այ պատասխան։ Այն ժամանակ հեղին պատասխանեց և ասաց, գնա խաղաղությամբ, հանդիմանվավ, և Իսրայելի Աստվածը տաք քո խնդրածքը, ինչ որ նրանից խնդրեցիր։ Եվ նա ասաց, քո աղախինը թող քո առաջին շնոր գտնե, և կինը գնաց իր ճանապարը, և կերավ, և երեսը այլևս տրտում չէր։ Ամեն, հավատքով է լավ, սիրերի ամուլքույրեր, հավատացեք, որ Իսահակը Ռեբեկայի համար գիտեք քանի տարի աղոթեց, 20 տարի, և զավակը ստացավ։ Տեսեք Աբիմելեքի կիների բոլորի արգանդը, տերն էր փագեն նզովքի պատճառով, հենց բացեց զավակ ունեցան։ Ռութի նղիություն շնորեց, կարդացեք օրենքի գիրքը, որ ամլությունը անեցքից է, շատ ամուլքույրեր եղբայրներ, իրենց ճանապարհը ծուռն է, չեն քննում, գնում են այլևալ միջոցների են դիմում, դա նզովք եք բերելու ձեր գլխին, ամեն։ Աստվածաշունչը դա անբնական է համարում այդ այլևալ ձևի զավակ ունենալը, զավակ մի տիպի պիտի ունենակ, տերը բացի ձեր կիների փակած արգանդը, ավելի ճիշտ հոգին դնի, և կինը կղիանա, և շատ նորմալ զավակ կծնի, ամեն, որտև գիրք ասում է նաև կորտնեմ ձեր որովայինի պտուղը, ամեն, իսկ ամլությունը, վիժումը, բոլորը գալիս են մեղքից և նզովքից, ամեն, տերը փառավորի, 19 խոսք, նրանք առավոտ կանուխ վեր կացան, և տիրոջ առաջին երկրպագություն արին, և ետ դարան Ռամա, Սամվելը դրամայում էր, իշում եք, Ռամայից էր, Ռամա, և գնացին իրեստունը, և հեղ կանան մոտեցավ իր աննակնկան, և տերը նրան հիշեց, տեսակ չի ասում բժիշկը հիշեց, տերը հիշեց, և հոգի ուղարկեց, և ըղիություն կատարվավ, նորից կարդամ, և հեղ կանան մոտեցավ իր աննակնկան, և տերը նրան հիշեց, և եղավ, որ տարին դառնալիս աննան ըղիացավ և մի տղա ծնեց, և նրա անունը Սամուել կոչեց, ասելով, թե տերիցը խնդրեցի նրան, իսկ Սամուել նշանակում էր Աստոյ լսած, Աստված լսեց էլի, Աստված լսում է, այսեց ասկացեք, ինչ անայ աղոտքը լսեց, և պատասխանեց, և մի տղա ծնեց, և նրա անունը Սամուել կոչեց, ասելով, թե տերիցը խնդրեցի նրան, և տերն էլ լսեց, ամեն։ Եվ նրա այրը եղկանան վեր գնաց իր բոլոր ընտանիքովը, և տարեկան զոհը, և իր ուխտը մատուցան է տիրոջ առաջին, ուրեմն եղկանանել էր ուխտ արե։ Բայց աննան չգնաց, որովհետև իր մարդին ասեց, գնստեմ մինչև տղայի կաթից կտրվիլը, հետո կտանեմ նրան, որ տիրոջ առաջին երևա, և միշտ այնտեղ կենա, և նրա այրը եղկանան նրան ասեց, արա ինչ, որ աչքերիդ հաճելի է, նստիր մինչև, որ նրան կաթից կտրես, միայն թե տերը հաստատե իր խոսքը, և կինը նստեց, և մինչև իր տղան կաթից կտրելը նրան սնուցանում էր։ Ուրեմն ուշադիր, ես թե շատ կարևոր խորուրդ կա,
Նույն ձևի, երբ Քրիստոս մանուկը ծնվում է ձեր կյանքի մեջ, ձեր սրտի մեջ, դուք ամեն թե կարևոր, թե ոչ կարևոր լուրջ բաներն էլ անգամ պիտի թողեք և սնեք, խնամեք ձեր մանկան, ամեն։ Մինչև նա մեծանա, արդեն ինքն իրույն կերակրվելու հնարավորություն ունի, ամեն։ Ուրեմն մինչև մեծանալը նրան պտի սնեք, խնամեք, և մեծանալուց հետո էլ Պետրոս ասում է, մինչև փրկության վերջին օրը նրան խնամեք անարատ կաթողը, ամեն։ Բայց սկզբնական շրջանում ամեն բան թողած պտի խնամեք, պարզա, մինչև էդ մանուկը մեծանա և հասունության շրջանին մոտիկանա, պարզա, նրանից հետո էդ մանուկը ինքնուրույն կարա սնվի, էդի նախ վերաբերվում առաջինը մեզ, մեր մեջ ծնված մանուկին, որ մենք էդ ձև պտի մեծացնենք, երկրորդը հովիվներին, Աննան որպես հոգևոր, հովի խորհուրդ ուներ, որ նա պտի մնա այդ ծնած մանուկի հետ, աշխատանք տանի, ծննդական կնոջ նման ցավ քաշի, մինչև Քրիստոս ձևավորվի նրա մեջ, ամեն։ Ընդուց հետո կարող է կարա հանձնա Աստծո շնորհքին, և այդ մանուկը երբեք չի մոռանա իրեն սնող մուրտքի հորը, ուր էլ գնա կհիշի, կապ կպաշտպանի, խրատներ կընդունի, ամեն։ Տարբեր խորհուրդ ունի, բայց ամենամեծ խորհուրդ հիշեք ձեր մեջ ծնված մանուկին, և հովիվներ հիշեք ձեզանով ծնված մանուկներին, որ նրանց լավ խնամք տանեք, ամեն, լավ կերակրեք, լավ շնչառական ուղիները ստուգեք, եսկեք, որ աղոթեն, ամեն, գիրք կարդան, մարզվեն Քրիստոսի մասին վկայել, ամեն, և ընտրեն ամենահարմար տաք միջավայրը, կայտար հոգիներ դարձի բերող, բժշկություններ կատարող և սրբություն քարոզող ու ապրող եկեղեցին, ամեն, մանուկի համար 4 բանա կարևոր, կերակուր, շնչառություն, մարզանք և միջին միջավայր, ամեն, ոչ սառը, ոչ տաք, պարզա, դա Քրիստոսի եկեղեցինա, մարզանքը Քրիստոսի մասին վկայելը, աղոտքը շնչառությունը, սնունդն էլ Աստծո խոսքի ամենօրյա կերակուրը, պարզա, անան տեսեք ամեն ինչ թողեց, անգամ տաճար գնալը թողեց, նախընտրեց կերակրել իր մանուկին, ես ասում եմ, դու կարաս եկեղեցի չգաս, բայց նստես ցելի այդ 2-3 ժամը գիրք կարդաս և սերտողություններ լսես, եթե մի օր չի հարմարվում քո եկեղեցի գալը, բայց դու եկեղեցի չես գալում ինտերնետի մեջ ես, Facebook ես մտած, դու եկեղեցի չես գալում բամբասանքի կոֆեի սեղանի շուրջ նստած 3 ժամ բամբասում եք եղբայրներին կամ ձեր մարմնավոր հարազատներին, սա օրդություն ա քո համար, ոչ, դա նզով կդառնա գլխի, 24-ը, և հենց որ նրան կաթից կտրեց, իր հետ առավ նրան, և 3 զվարակով, 1 արդու ալյուրով, և 1 տիկ գինիով տարավ նրան տիրոջ տունը, սելով, և տղան փոքր էր, և զվարակը մորթեցին, և տղան հեղի մոտ տարան, և աննան ասաց, տեսեք ինչ ուխտեր էր, սի դժվար բան էր անայի մար, առաջն եք է, որ տարիներով զավակ չի տես է, շատ քուրել ենք, ոսեն դելավ ուխտեր եմ տերես արդիսան այի մարդ, բայց տեսեք ոնց կքանդվեր տիրոս ծրագիրը, ու երբեք անան էլ զավակ չեր ունենա, բայց դրանից հետո 5 էլ զավակ ունեցավ, Սամվելն էլ հետը 6, ամեն, տարավ սելով, և տղան փոքր էր, և զվարակը մորթեցին, և տղան հեղիի մոտ տարան, և աննան ասաց, ով տերիմ, քո անձը կենթանի է, ես այն կինն եմ, որ այստեղ քեզ մոտ կագնեցի տիրոչը աղոտք անելու համար, ես այս տղայի համար աղոտկարի, և տերը իմ խնդրվածքն ինձ տվավ, ալելույա, ինչ որ նրանից խնդրեցի, տեսեք ինչ խնդրեք առնելու եք, թե կուս անընարինը, հիմա ես էլ նրան փոխ եմ տալիս տիրոչը, իր բոլոր կյանքի մեջ տիրոչը փոխ տրված լինի, և նա այնտեղ տիրոչը երկրպագություն արավ, ամեն, ինչի համար, որ բերանիցդ ինչը սրտանց անես, հոգիով ու ճշմարտությունով խնդրես, տերը կտա, բայց իր ուզած ժամանակին պիտի տա,
Նա գիտեր, երբ պետք է Սամվելը ծնվի, եպերի եւ նրա պղծված որդիների դատաստանը պետք է տեսնի ամեն, բայց տոճարը խոանտեր չէր թողի։ Նա շուտ կարար վերաստեր։ Դրա համար Սամուելը մեծացավ, մեծացավ, լսեց Տիրոջ ձայնը այդ մանկական հոգևոր արդեն մանկական շրջանն էլ անցավ, արդեն հասուն էր։ Նոր հարված տվեց հեղին եւ նրա որդիներին։ Դրա համար Տիրոջ ճշմարի տաճարը երբեք անհովիվ չի մնա։ Նա գիտի երբ վերցնի Մովսեսին եւ երբ Հեսուներին նշանակի հաջորդ։ Ամեն։ Նա եթե իրոք դա Տիրոջ տաճարն է, իսկ եթե ների կառավարման տաճարն է, հնարավոր է եպիսկոպոսն ու երեցը մի օրվա մեջ մեռնեն, ոչ էլ փոխարինող կարգեն, ամեն։ Բայց իսկական նվիրյալները ժամանակից առաջ ընտրելով, փորձելով սարկավագներին, օգնականներին առաջ են բերում, ամեն։ Ու իրաց ննջելուց առաջ էլ ասում են, որ սա կլինի իմ հաջորդը, ամեն իշխանությունը, ֆինանսական ամեն ինչ, ամեն բանը հանձնում են նրան, ամեն, որտեղ ֆինանսը երիտասարդների գլուխն ուտում է, ամեն։ Թող Տերը փառավորվի, այսքանով ավարտեցինք, առաջի թագավորած, առաջի գլուխը, ամեն։ Երկրորդ գլուխ, Աննայի օրհնության երգը։ Դե Աննան սկսում է փառաբանել, չէ՞, որ Տերը զավակ տվեց իրեն, շնորհակալության պատարագամատությանում։ Աննայի օրհնության երգը, հեղի որդկանց մեղքը և պաջի սպառնալիքը։ Եվ Աննան աղոթք արավ և ասաց. Իմ սիրտս ուրախացավ Տերովը, իմ եղջյուրը բարձացավ Տերովը, բերանս իմ թշնամիների վրա լայնացավ, իսկ Փենանան նկատի ուներ, ինչքան էր հալածում, ուրա բա Աստվածդ, բա որ դու ուղիղ ես, թե ինձի տվելա քեզ չի տվե։ Դրա համար թշնամանում էր հավանականը, իսկ արդեն խոստովանություն է։ Բերանս իմ թշնամիների վրա լայնացավ, որովհետև քո փրկությունով ուրախացա, Տիրոջ պես սուրբ չկա, որովհետև քեզանից ջոկ չկա, կարակ գրեք ջոկ, Աստված չկա, ամեն, որ աղոտները լսում ու պատասխանում է։ Եվ մեր Աստոյի պես վեմ չկա, այլևս հպարտությունով մի պարծենակ և ձեր բերանից մեծաբանություն դուրս չկա։ Դե ինչքան էր հպարտաց է, մեծ-մեծ խոս է, ասում այլևս հպարտությունով մի պարծենակ, որտեվ ձեր մտածածը ասում մտածածը չի և ձեր ծրագրերը ասում ծրագրերը չի, ամեն։ Աստված լուրջ նպատակ ունի, դրա համար մենք իրավունք չունենք հոբի բարեկամների պես հաստենք ու այդ տկարին դատենք, քննենք, քուր ասենք, կարող ա մեղք ունես, հարս տոնք, ոչ ասենք դու մեղք ունես, դրա համար պատիժդ կերիր ես, սիքո միջի ատելությունն ա, չէ, ժայթկում այդ տկար քրոջ և եղբոր վրա, այ դու մեղք ունես, գնա ապաշխարի, ամեն։ Այլևս հպարտությունով մի պարծենակ և ձեր բերանից մեծաբանություն դուրս չգա, որովհետև Տերը գիտությունների Աստված է և նա կշռում է գործքերը, ալելույա, ամենքի սրտերը Տերն ա տեսնում, զորավորների աղեղները կոտրվում են, բայց տկարները ուժ են ակնում, ալելույա, կուշտերը հացի համար վարսկան եղան, բայց սովածները դադարեցին սովելուց, քանի որ ամուլը ստեղ միթերի կա 7 զավակ ծնեց, սա իրա մասին ա խոսում, բայց եթե Սամվելին էլ հետը հաշվենք, 6 զավակ ա, հիմա տպագրական թերություն ա, ամուլը 6 զավակ պիտի լիներ, էլի Աննան էս իրա մասին ա խոսում, որտև 5 հատ հետո ա ծնվում, մի հատ էլ Սամվելն ա ելել, ամեն, կարակ ուղեք, որ ամուլը 7 զավակ ծնեց, արեք 6 զավակ ծնես, նույն թերությունը կա Դավիթի եղբայրների քանակի մեջ, մնացորդած գրքում էտի լրացնում է, ամեն, բայց ստե պարզ գրուկա, ցածրը կընթերցենք կտեսնեք, քանի որ ամուլը 7 զավակ ծնեց, բայց արեք 6, քանի որ ամուլը 6 զավակ ծնեց, բայց շատ զավակ ունեցողը, տկարացավ, էսի հավանականա Փենանան էր ու արգանդը փակվավ սրա, Տերն է մեր ցնողը, դրա համար մի ուրախացեք մարդու դժբախտության վրա, դեմը տա չոքելու,
Հա, քննեք, տեսեք ինչից է եկել, որ հաջորդ օր այդ մարդ էլ չանի այդ բանը, բայց մի պարծեցի, թե դու իրանից լավն ես, դու ավելի լավ աստված ունես, որ քո մեջ նվիրվածությունա դրել, ասենք դու վախեցել ես, այդ քայլը չես օրը, չես պատժվել, չի նշանակում, դու պետք է մեծամտանաս և պարծենաս այն մյուս տկար քրոջ կամ եղբոր վրա, ամեն։ Հա, այդ մարդ էլ իր սխալն զգում ա, բայց ուշ ա արդեն, զգում ա, որ հաջորդ անգամին այդպիսի հարված պատիժ չկրի, ամեն։ Ուրեմն, կուշտերը հացի համար վարսկան եղան, բայց սովածները դադարեցին սովելուց, քանի որ ամուլը վեց զավակ ծնեց, բայց շատ զավակ ունեցողը տկարացավ, տերն է մերցրողը և կենթանացրողը, գերեզման իջեցնողը և վերհանողը, ալլելույա, նույնը օրինացի 32-ի 39-ում ա գրուկ, նայա զարկում, նայա բժշկում, նայա մերցնում, նայա ապրեսնում, նրանից ջոկեր ուրիշ աստված չկա, եթե իս խոսքին դուք հավատակ ձեզի համար, էլ բժիշ, քիմիական թույն, գոյություն չի ունենա, եթե գրվածա մահ պտի մերնեմ, էլ ինչ եմ էթում բժշկի, բայց եթե գրվածա կյանք դզվելու եմ, առավոտ է դևը չի լինելու մոտս, ամեն, որտև ես գտել եմ արդեն իմ մեղքերը, պարզ ա, դրա համար երբ դու մտածեք իրականից մեղքից ա, հարվածի դեպքում բժշկներին չեք իշի, թափ կասեք հոբի նման ինչ է մորետեր, Պողոսի նման ինչ է մարետեր, սա ինչ գործ ունի ես պղծված կանանացին իմ հետ, ամեն։ Տերն է մերցնողը և կենթանացնողը, գերեզմանի չեսնողը և վերհանողը, տերն է աղկատացնողը և հարստացնողը, լսեք, սնոտի ապաշտ հարուստներ, տերը որ չտար, դու չեի կարստան, ամեն, եթե տալը գիդի, վերսնելն էլ գիդի, զգուշ մնացեք, Եվ այդ հարստությունը ձեր փառքին և ագահությանը մին ծայեք, քիչ մնել բարի գործեք, բարի գործերով հարստացեք, առատաձեռ են եղեք ուրիշների սուրբերի պետքերին հաղորդ եղեք, ավետարանչությանը հաղորդ եղեք, հիշեք Ղուկաս ավետարանին ագահին ասավ, այսօր Տերը հոգիդ վերցնում ագահ, այդ կուտակածդ հարստությունը ումն ա մնալու, Քիչ մնել տերոջ գործին օրա ու հարստացի, որ երկնքում գանձ ունենաս, ամեն։ Տերն է աղկատացնողը և հարստացնողը, ցածացնողը և բարձացնողը։ Այո, ես էտի անձամբ իմ վրա զգում եմ, մի ժամանակ գժանոցներում, անաստագոմերում էի հիմա ուրեմ, ես չեմ ուրանա որտեղից ա Տերը հանե, եթե ուրանաս, դրանից վատ օրերի մեջ ես հայտնվելու, իսկ ոնց ես ուրանում, ասը զավակների հանդեպ ժլատանալով և տիրոշտված որդությունները քո սեփական փառքին և քո անձին վերագրելով, ես եմ աշխատե, թաղեմ եսըտ, քո հին մարդը մեռնի, որ չփառավորվի, բայց այն ժամանակ չէիր կարում աշխատիր, հազիվ հաց էիր մուրում, ամեն։ Ասո դեմը խոնարվար սրբացար Տերը օրհնեց, Տերը տվեց, և դու քո կեղտոտ եսին վերագրեցիր, ամեն։ Նա կանգնեցնում է աղքատին փոշիցը, 8-րդ խոսք, նա կանգնեցնում է աղքատին փոշիցը, և աղբյուսից, աղբանոցից էլի բարձացնում է կարոտին, որ իշխանների հետ նստես, թե պատկես մեկ աղբանոցում ասում դու ունկաց էրի եզիկ էլ տազվեցում, դաշտում արյանը պղտությունների մեջ ընկած էիր, ես քո կողքով անցա ու ձեռս մեկնեցի, ասեցի ապրիս, ամեն, մորցել ես անցյալդ, հիմա թե հետ նայեք որտեղից եկեք է, եթե մոռացել եք նորից կհայտնվեք այդ վայրում, զգուշ մնացեք, իսկ որ դավանում եք, որ Տերն աղբանոցից անե և իշխանների կողքին դրե, ամեն ինչ տվե օրտելով որտե, այսօր իշխանները գալստուկ չունենաս խոսքի, ասում գալստուկ ջան, կես կեր քեզ եմ պատվում, փող, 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 ֆինանս, հնարավորություն չունենաս, ոչ ոք էլ քեզի բարև չեն, ամեն։ Տերը գիտի ինչ տա ու քեզ ոնց բարձրացնի, նախ խելք իմաստություն, յետքը հարստություն, որ դա ծառայի իր փառքին, տիրոջ փառքին, ոչ թե քո փառքին։ Նա կանգնեցնում է աղքատին փոշից և աղբանոցից բարձրացնում է կարոտին, որ իշխանների հետ նստեցն է, և փարքի աթորը նրան ժառանգեսն է, որովհետև երկրի հիմները տիրոջն են, և աշխարը նրանց վրա նա հաստատեց, ալելույա։
Նա կպահե իր սուրբերի ոտքերը, բայց չարագործները մութի մեջ կպապանձվեն, որովհետև մարդը ուժով հաղթող չէ, տիրոջ դեմ հակառակողները կփշրվին, նա երկնքից նրանց վրա կորոտայ, Տերը կդատե երկրիս ծայրերը, և ուշ կտա իր թագավորին, ալելույա, և իր օծյալի եղջյուրը կբարձրացնե, ամեն, իրեն ապավինողը մի խոսքով, ամոթով չի մնում, կարող է մի որոշ ժամանակ նեղություն ակրում, երբ մի անգամից բարձանում է, և իր թշնամիները խորտակվում են իր ոտքերի տակ, ամեն, էդի տերն է ուզում, որ դու իր համար անարգանք կրես, թքվես, հալացվես, դրա համար աշխարհից պիտի տարբերվես, լրիվ փոխվես, որ աշխարհը քեզ հալացի, ամեն, ով չի ուզում հալացվի, նա չի ուզում փոխվի, որ փոխվար տարբերել ար, բնականաբար կհալացեն, կծաղրեն, ամեն, իսկ դա տերը ուզում է, որ հլը տեստի դու իր համար այդ ամեն ինչը սիրով կկրես, այն ժամանակ նոր օրհնում եւ բարձրացնում ես, ամեն։ 11 խոսք։ Եվ Եղկանան գնաց Ռամա իր տունը, և Մանուկը հեղի քահանայի առաջին տիրոջը ծառայություն էր անում։ Եվ հեղի որդիքը չար զավակներ էին, տիրոջը չէին ճանաչում, բա հեղի, այս նզոված զավակներիդ ինչու էիր թողե, որ նրանք տիրոջը չէին ճանաչում, ուրեմն ո՞ւն էին ճանաչում և ծառայում, Դևին ու Սատանային։ Եվ հեղի տեսեք այն հովիվը, որ իրենց որդիների մեղքերը կպահի, կծասկի, կծրարի, նա էլ կմեռնի որդիներն էլ հետը։ Տեսեք նա համդիմանում էր, բայց ո՞ւմ էր պետք էտ համդիմանությունը, ձևական, ֆեյք։ Եվ հեղի որդիքը չար զավակներ էին, տիրոջը չէին ճանաչում, ես չար զավակները, իմի Սամվելին ինչ օրնին գցում, ես կինուն եմ, տեսե, ծողնում են, Սամվելը ջուրա կրում բերում, որ ավազանը լցի, ոտ են տալում, գցում են, քիթ մրթի վրա էթում է այդ ավազների մեջ, հռռում ու ծիծաղում են, դու մի մտածեք, 100% ընդե խավարն է, ընդե լույսն է, ընդե Իսահակ, ընդե Իսմայել է, ընդե մարմնավորը, ընդե հոգևորը, ատե միշտ կա, մարմնավորը միշտ ծաղրում, հալացում, ծեծում է հոգևորին, ամեն, բայց Սամվել էդ ամեն ինչը սիրով կրես, կրես, մինչև լսես տիրոջ ձայնը, ամեն, նույնը դուք պետք է ծաղրվեք, թքվեք, հալացվեք, մինչև կլսեք տիրոջ ձայնը և կզորանաք, ամեն, և անարգանքի գերեզմանոցից կելնեք տիրոջ փարտուզորությունը կակնեք, Եգիպտոսից Քանան, Անապատից Քանանի երկիրը, տեսեք ինչ տարբեր վայրեր են, և Եղի որդիքը չար զավակներ էին, տիրոջը չէին ճանաչում, և Քանաների սովորությունը այս էր ժողովրդի մասին, որ երբ որ մեկը զոհ մատուցաներ, միսը եփելիս գալիս էր քահանայի սպասավորը երեք ժանի մսահանը ձեռքին, և կոխում էր այն կացայի կամ սանի կամ եփարանի կամ պտուկի մեջ, էդի ամանների նման բան էին, էլի կաստուրկեքի մեր իմիկվա, էլի մեծ խորո ամաններ էին պտուկի մեջ, և մսահանը ինչ որ հաներ, քահանան այն վեր էր առնում, իրա իր համար, ես էր ուրենք էլի, որ տերը իշկամենա, էդ կլնի իրա բաժինը, նրանք այսպես էին անում սելովումը բոլոր այնտեղ եկող իսրայելացիներին, եսի երևի իրանք էլ հորինել էին, ես ընց ուրենք ես ղևտացիների գրքում չեմ ընթերցե, ամեն, ընդե բաժինը հանում էին քահանային, բայց նրանք նաև ժողովրդի ձեռից էին տանում այդ բաժինները, բայց տեսեք ինչ լկտիություն, նաև ճար պահելուց առաջ պատկերացրեք չեն թողում անգամ զոհը ավարտվի, ճար պահելուց առաջ քահանայի սպասավորը գալիս էր և ասում էր զոհանող մարդին, խորովելու միս տուր քահանայի համար, որտեղ նա քեզանից եփած միս չի առնիլ, այլ հումտու, որ իրա ուզատ բլյուդը սարկենք, էլի, իշքան որ կրամոլ էին այսօրվա վարսկան հովիվների նման, որ ես փորի մար ամեն օրեն կհանեն և զանց կանեն տիրոջ պատվիրանները, և այն մարդը, երբ որ ասեր, թե թող հիմա ճար պայրեն, և հետո սրտիդ ուզածի չապ առ, այն ժամանակ
ասում էր. «Ոչ, հիմա տուր, եթե ոչ բռնի կառնեմ, լրիվ կտանեմ»։ Տեսեք, ինչքան սրբապիղծ, ոչ արգում էին զոհը, ոչ էլ տիրոջ օրենքները։ Եվ այն մարդը, երբ որ ասեր, թե թող հիմա ճարպը այրեն և հետո սրտիտ ուզածի չապ ար, այն ժամանակ ասում էր, ոչ հիմա տուր, եթե ոչ բռնի կառնեմ։ Տեսեք, ինչքան էին լկստվես, քահանաների ենթականերն էին, քահանաներն էլ չէին, կևտացիները։ Եվ այն երիտասարդների մեղքը շատ մեծ էր տիրոջ առաջին, որովհետև այդ մարդիկը արհամարհում էին տիրոջ զոհը, այի միգվա հովիվներն էլ իրանց դրածոներով առեն համարում տիրոջ խոստն ու օրենքը։ Պետի կլնի զոհաբերության օրենքը, պետի կլնի աղոթքի օրենքը, ամեն խոսք ոտքի տակ են առնում այն հովիվն ու իր օգնականները, ովքեր առեն համարում տիրոջ խոսքը, նման են այս պոռնիկ ծերերին, այս քահանաներին, որկրամոլներին, փորի փողի փառքի համար ամեն մի խոս զանց են արել ու ծռմռել են և իրենց են հարմարեցրել, ամեն։ 18 խոսք։ Եվ Սամվել Մանուկը քթանի եփութակած ծառայություն էր անում տիրոջ առաջին։ Մանուկն աճում էր, ընդեն նզով քներ աճում, պղծությունը, բայց Սամվելը գրքով ու աղոթքով էր աճում, ամեն։ Ուրեմն խորացեք Աստծո ժողովուրդ գրքի աղոթքի մեջ, Աստված կգա մի օր պիղծ քահանաներին, կքցի և գրքի սիրար Սամվելներին ու Հեսուներին, հաջորդը կդնի, ամեն։ Սամվելը փոխարինեց պիղծերին, Հեսուն փոխարինեց Սուրբ Մովսեսին, բայց նա եթե գրքին նվիրյալ չլիներ, Աստված նրան չեր ընտրի, ամեն։ Դրա համար կարդացեք, եմ որ ասում է, տաշած քարը գետին չի մնա։ Շատ անգամ ասում է, ինչ ես կարդում, Էրիկա, օգնար, իզուրա, ետից գնա նզովված, տիրոջ խոսքը կարդալը երբեք իզուր չի ելը, ամեն մի կարդալուց մի քարտեղն ա դրվում, ամեն, մինչև տաճարը շինվում, լման ա դառնում և երկնքի զորությունով օծվում ու սուրբ ա դառնում, ամեն։ Եվ Սամվել Մանուկը քթանի եփութակած ծառայություն էր անում տիրոջ առաջին։ Եվ նրա մայրը տարոս տարի պստիկ պատմությաններ էր շինում, ուշադիր էսի խորհուրդ ունի նրա համար և բերում նրա համար, երբ որ իր մարդի հետ վեր էր գալիս տարեկան զոհ անելու։ Տեսեք, մորը չէր է տաքրքրում իրա տղեն ինչ պիղծերի մեջ ապրում, բայց նա ամեն ատեն նոր պատմությաններ էր բերում հագցնում, ինչ խորհուրդ ունի, որ հոգևոր այրերը պիտի չնայեն, թե կողքի այլանդակաղամները ինչ են անում, իրանց ծնած և իրենցից սնվող եկեղեցու ապագասյուներին պտի նորանոր պատմուճաններ հակցնեն, նորանոր ազգեստներ, նորանոր պարքևներ, ամեն, ետքը նոր կարքեն սպասավոր դառնալու։ Պարզա, չէ՞ որ Պողոսն էլ Տիմոթեոսին ընտրեց, Պողոսի մայրը դարավ Պողոսը Տիմոթեոսի համար մայր դարավ, չէ՞, ծնեց, սնեց, հագցրեց, լվաց, մաքրեց և եպիսկոպոս երեց, հետքը եպիսկոպոս կարգեց, ամեն։ Մի անգամից նրանք չեն կարել եպիսկոպոս կարգի, սկզբի սարկավակ, եթե հավատարիմ մնում երեց, եթե հավատարիմ մնում արդեն եպիսկոպոս, ամեն։ Նույնը մենք պիտի անենք մեր հոգով ծնած մանուկներին, տարեց տարի, առիթի առիթ, հանդիմանենք, սաստենք, շորը փոխենք, նոր շոր հակցնենք, մի հատ էլ կախտոտի, նորից փոխենք, չհոգնենք, հանդիմանենք, մի հատ ճլոթի տանք, ամեն հոգևոր հանդիմանություն, մինչև խելքը գլխին սպասավոր դառնա, նույնը նա ժողովուրդ խորհրդով։ Եվ նրա մայրը տարուս տարի պստիկ պատմուճաններ էր շինում նրա համար և բերում նրա համար, երբ որ իր մարդի հետ հեղկանայի հետ վեր էր գալիս տարեկան զոհանելու, և հեղին հեղկանային և նրա կնկան օրհնեց ասելով, թե հեղին ուրխացավ, որ գոնե մեկ ապագասյուն հելավ տաճարում, այս տումար օրհնեց է, ուրախությունից թե ինչ ասում, կինոյի մեջ ասում է, Երանի իմ տղերտել Սամուելի նման լինեին, որտեղ բոլոր հայրեն էլ տեսնում են, կողա իրանք չեն հավանություն տանում, որտեղ չի գրում հեղին էր պղծություն, պորնկություն գործում, բայց եթե դու երեխիտ չդասիրակիր քեզանից այլ ամդակա դառնալու, քո ծնածը ինչ պտի լինի,
Եթե դու չդաստիարակեցիր տիրոջ օրենքով, ադամական բնությունը նենց է գերելու զավակիտ, տանելի ամենաայլասերվածը դարձնելու, ամեն։ Դրա համար ասում է, որ երես նշանակելու մեջ պիտի նայես հովի աղջիկն այդ սարկավագի, սարկավակ կարգելու մեջ կնոջ վարքնա կարևոր, հովիվ կարգելու մեջ կնոջ եւ զավակների, ամեն։ Բայց այսօր ո՞վ է դրան նայում, շեֆի քիփնա նստավ օկնական, վերջ։ Հիմա տեսեք ինչ է, եւ հեղին, եղկանային եւ նրա կնկան օրհնելով ասաց. Տերը քեզ այս կնկանից զավակներ տայ, տիրոջ փող տվածի փոխարեն, տե, հիմա տեն կրիտիկա կամ պոին օգնություներ ընձի, այս էր խորհրդանշում, եւ նրան գնացին իրենց տունը, եւ տերը այցելություն արավ Աննային եւ ղիացավ, սաղ կյանքի մեջ է, մի անգամից չէ, էլի շատ է տենց են մտածում, եւ ղիացավ, եւ երեք տղա, եւ երկու աղջիկ ծնեց։ Եսի մտածում են, թե մի անգամից է ծնեց, ամբողջ կյանքի ընթացքում իր զավակների քանակը Սամվելն էլ հետ է հելա 6, դրա համար ասեցի 7 զավակը սարքե գվեց, նորից կարդամ, եւ տերը այցելություն արավ Աննային, որ ղիացավ, եւ երեք տղա, եւ երկու աղջիկ ծնեց, էլ ամուլ չելավ, ամլությունը որ բժշկում է, բժշկում է, քուրեր եղբայրներ։ Շատերը մտածում են, որ տերը պետք է ամեն անգամ փացի փակի բացի իր կնոջ արգանդը, ոչ, այդ որ ասում է ամուլ արգանդ, դա ին նզովքից է, եթե բացել է, քիչ-քիչ ձեզի տալու է ժուշկալություն, պայքարեք, Քրիստոսով ձեր կրքերը խաչեք, ամուսնացածը չամուսնացածի պես լինեք, ամեն։ Թե չէ դու երբ որ մոտիկանա զավակ ունենալու նպատակով քո կնոջը, նա զավակ պիտի ունենա, եթե նզովքի տակ չեք, ամեն, կամ եթե տերը որևէ մի ծրագիր չունի Աննայի նման, պարզա։ Եվ տերը այցելություն արավ Աննային, որ ղիացավ, եւ երեք տղա, եւ երկու աղջիկ ծնեց, Սամվել Մանուկն էլ մեծացավ տիրոջ առաջին, տեսեք արդեն մեծացավ ու հասունացավ, ժամանակը պետք է գար, տերը չէր կարա եկեղեցին տաճարը հանձներ Մանուկ Սամվելին, նա պետք է կայացած մարդ լիներ, ճանաչված բոլորի կոմից, ամեն, հետո աճելով արդեն մարդիկ գալիս են ասում են, նա էս պիղծերը, էսի հերի որդիներն են, էս էլ էս տիրոջ ընծայված, ինչ շնորհալի է, չէ, պետք է ճանաչվի աննպատակ, տեսեք բռնում են այսօր մեկին, վերցնում են ու փողոցից են բռնում կամ Ամերիկայից են կանչում, մեկին բերում են, ասում են էսի ձեր երեստա, տես բան չկա, Սամվելի նման նա պետք է ծնվի, մեծանա, աճի, հարգանք վայելի ժողովրդի կոմից, վստահություն, որ ապագայում իրեն հետ կարան ճանապարհ գնան, տեսեք ինչքան բան է ասել ցույց տրված, պիղծերն էին աճում, սուրբն էլ էր աճում, քիչ-քիչ մարդիկ տեսնում էին, որ շնորքը, տիրոջ շնորքը Սամվելի վրա է, ամեն, տերը տարիների ընթացքում ցույց տվեց, նոր բնաջնջեց այդ պիղծերին, թե չէ ասում են, բա որ մեր հովիվը ծուռնա, ինչու հարվաշ չի ուտում, կգա ժամանակը, սպասեք, նամակին սպասեք, շուտով հասնելու է, որ չար գործերի պատիժ Աստված շուտ չի տալիս, դրա համար մարդկանց որդիների սրտերը համարձակում են չարությունն անել ու չզղջալ, ամեն։ Եվ հեղին շատ ծերացել էր եւ լսում էր այն ամեն, ինչ որ նրա որդիքը անում էին բոլոր իսրայելին, լսում էր, չէր հետևում տեսներ, արդեն կուրացել էր, բայց ժամանակին թո հետևեր, լսում էր, բայց տեսեք ինչ արավ, ձևական դատ, եւ էլ իշխանություն էլ չուներ, արդեն բանը բանից անցել էր, որտեղ տղերն ավելի զորավոր էին, քան թե ինքը։ Եվ երին շատ ծերացել էր եւ լսում էր այն ամեն, ինչ որ նրա որդիքը անում էին բոլոր իսրայելին, եւ ինչպես նրանք ժողովքի խորանի առաջին խումբերով ժողված կանանց հետ քնում էին, այսպես պիղծ ովիվներ էլ կան այսօր, սրպապիղծ այլանդակներ, եւ այս քույր քույրերը տրվում են այդ դիվային աճույքին, առանց քննելու, որ շնությունը մեղ կա, անգամ աչքովդ նայես, ցանկանաս մեղ կա, եւ համոզում են, խելքները ուտում են եւ տանում են այդ պիղծ նզովյալ քայլն անելու։ Եվ նրանց ասաց, ինչու համար եք անում այսպիսի բաներ, որովհետեւ ես այս բոլոր ժողովրդի բերանիցը
ձեզ համար չար խոսքեր եմ լսում, դե լսում էր, չէր կարում բռներ։ Չէ, որդիքս, որովհետև լավ չէ այն լուրը, որ ես լսում եմ ձեր մասին, դուք տիրոջ ժողովրդին մոլորեցնում եք։ Եթե մարդը մարդի դեմ մեղք գործե, նրա դատաստանը Աստված կկտրե, բայց եթե մարդը տիրոջ դեմ մեղք գործե, նրա համար ով աղաչան կան է, տեսեք իրան բուն տիրոջ սրբարանին պղծում, իշքան լկտիություն, գոնե սրբարանից դուրս անեին, տալդա տեղ էր, մարդ չեր մտնում, ամեն, խորանը ուներ տարբեր տեղ էր, ամեն, որտեղ ոչ ոք իրավունք չուներ մտներ, տեսեք սրբությունը փոխեցին այլանդակության, դրա համար էլ առանձին սենյակներ են իմ իշինում, ճոխ եկեղեցիներ, ստերավում չունեն սրանք մտնեն, Գեցեմանյան գիշերի են ավակում, չես գիտե ինչերի են ավակում, ողբամ ձեր գիշերների վրեն, պղծության գիշերները, ինչեր են հորինում և ինչ այլանդակություններ են կատարում, ծածուկում, ասում են նրանց ծածուկում այդ կատարածների մասին խոսելն անգամ ամոթա, բայց չկա ծածուկ բան, Տերը սաղ լույսի անում, ամեն, բայց եթե մարդը տիրոջ դեմ մեղք գործե, նրա համարով աղաչանք կան է, սակայն նրանք իրենց օր խոսքին մտիկ չէին անում, որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել, կարևոր կետ ասա, այն օգուն, որ դու հանդիմանում ես, չի շտկվում, ուրեմն Աստված որոշել է սրան բնաջնջի լուրջ թեմաներով, ամեն, ինքը դիվահարի մեկնա, կտրի ու դուրսանի, հատես վարակը եկեղեցում պիտի չմնա, բայց այսօր ինչ, վարակներին թողում են, որ առողջ ճուղ չմնա որդատունքի վրա, պարզա, ակարները եւ ներկա են, Տերը դե ներկա չէ, ինչպես հեղի օրերին գրերի, քաբոտ, փարտն ու զորությունը հեռացած, ամեն։ Նորից կարդամ, սակայն նրանք իրենց որ խոսքին մտիկ չէին անում, որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել, դրա համար վախեցեք ասո ժողովուրդ, եթե ձեր սպասավորը ձեզի բանա խնդրում կամ հանդիմանում, իմացեք դա Աստվածը խնդրում, խնդրանքը մի թուլություն համար է, կարա կոպիտ գավազանը գլխիդ տա, անգամ որ նայում եմ, սխալեք նստե, դզվեք, ամեն, ես լուրջ չեմ նայի ձեզի, պարզա, կամ ձեր շորերին ուշադիրել եք, քարոզի ժամանակ կարող ես լուրջ նայեմ մեկին, թեդ մեկը, եթե ես սկսել եմ լուրջ նայել, կամ էտի սխալա նստե, կամ գլխաշորնա բաց, կամ գլխաշորի մարը տես չեմ անի, կամ ամոթալի տեղերնա բաց, ամեն, էտի կարակ թապ շտկվեք, սկի ոչ մեկ էլ չնկատի, ամեն, եթե հոգին ձեր հետ գործ, ասենք ես մանրենայի հետ է ձևի պայմանավորվածություն եմ, եթե ինքը նայում ա, ընձի ու ես իրանը լուրջ եմ նայում, մի բան է ինչի օր է ուրեմն, ենքանա ուտ շուտ շտկում ա, այետի զույկերի մեջ նայվացքի լեզուն ա, ու ոչ ոք էլ չի նկատում, էտի ես ինչ է, մեկ է ձեր մեր մեր ճանցավարտեր, ամեն ինչ խաղաղա, էղավ, ու տես պտի հովի էտ ընտելանան, հոգիները, եթե լուրջ ա նայում, ուրեմն նիտո բանա օր է, սխալ բանա օր է, ամեն, ու լուրջ բաների դեպքում պտի նայես, ուրեմն տեսեք, սակայն նրանք իրենց որ խոսքին մտիկ չէին անում, չէին լսում, որովհետև Տերը ուզում էր նրանց մերցնել, հասկացաք, աննազան զավակներ, ձեր մահը եկելա, և Սամվել Մանուկը օր այսօր մեծանում էր, ուշադիր, և հաճելի էր թե տիրոջ է, և թե մարդ կանց, մարդիկ ասվեն այն շնորհալի երիտասարդ, այ Աստծո տաճարի ղեկավար կլնի իսկական, երանես պղծվածները մաքրվեն, դե բնականաբար չեն թողի Սամվելը շատ առաջ է, թա քանի պղծվածները կան, ամեն, կծաղրեն ձեռքի խտնվածը գրքի մոլիա դառը, սաղ գիր տանգիր արեք, գեշ-գեշ քնում ասում գրքի կողքին, չէ, հետենց ընձել են ասե, անուղեղի նման ասում դրել է սաղ գիր տանգիր ես արե, հիմի անուղեղը ես եմ, թե դու ասում մետապ կարդալով չես ասկանում, չէ, ասում եմ գիրքը գիշեր ցերեք ամեն օր, մինչև կյանքիս վերջ պիտի կարդամ, ամեն, ինչքան մեծանամ ավելի շատ պիտի կարդամ, ասում եմ ես դեբիլ էլ կմնաս, հիմի տեսնում ենք ով է իսկական դեբիլը, իսկ սրանք ուզում են հոգիները բան չի մանան, որնակ եթե ես քույրերը հասկնեին էտի ամբարոյությունը,
կտրվեին այդ պղծված ոպնին ու փենեսին։ Ուրեմն թողում են անգրագետ, որ սրանք էլ մի քանի դժվարի մաս խոսքերը վեկալեն, ծուրը մեկնեն իրենց անձի կորստի մար։ Այսօր ավելի շատ է տարածված այս այլասերված ավատքը, ու կույր գառնեն, ասում անձի ինչ թե հովիվս ովա, իր ընտանիքը կինան բարոյական ա տղեն էլ խուժան, կարևորը ես տիրոջ տաճարն եթամ, էլ տիրոջ տաճարը չէ, դևի տաճարը դառը, էլ տերը տե չէ, ինչպես Սողոմոնի տաճարից հեռացավ ամեն, և դևերը քարուքան դարեցին, պղծեցին։ Տիրոջ տաճարը նայա, անգամ բնության գիրքը կարա ժողովատեղի դառնա ամեն, ծառի տակ ձեր հարևանի, որտեղ սրբերը հավաքվեն սուրբ պաշտամունք մատուցանելու, ամեն։ Եվ Աստծոյ մեկ մարդ հեղի մոտ եկավ և նրան ասաց. Տերը այսպես է ասում. Ես հայտնապես երևցա քո հոր տանը, երբ որ նրանք Եգիպտոսումը Փարավոնի տանն էին, և Իսրայի բոլոր ցեղերիցը նրան ինձ համար քահանա ընտրեցի, որ իմ սեղանի վրա ելն է, խունգ ծխե, և իմ առաջին եփուտ ակնե, ղևի տունը նկատի ունի, այդ մի ցեղը, և Իսրայելի որդկաս բոլոր պատարագները տվի քո հոր տանը, ամեն, ողորմությունն ա, տասնորդա, նվիրատվությունն ա, պատարագներից ավելցածն ա, ինչու եք անարգում իմ զուհեր, այ որ կրամոլներ, ստե որ կրամոլությունն էլի խոսում, ինչու եք անարգում իմ զոհերը և ընծաները, որ ես պատվիրեցի իմ տան համար, և քո որդիներին ինձանից ավելի ես պատվում, որ ձեզ գիրացնեք իմ ժողովրդի Իսրայելի ընտիր զոհերովը։ Պատկերացնում եք զոհը, ձեր փորի մար չեք թողում զոհս մատուցանեն, նոր ուտեք, որ կրամոլությունն ա, չեն գնում առաջ, մարդը փորի փողի փարքի համար ա ծախում ամեն ինչ, ամեն տիրոշ պատվիրանը զանցանում, նորից կարդամ, ինչու եք անարգում իմ զոհերը և ընծաները, որ ես պատվիրեցի իմ տան համար, որ քո որդիներին ինձանից ավելի ես պատվում, որ ձեզ գիրացնեք իմ ժողովրդի Իսրայելի ընտիր զոհերովը։ Սրա համար Իսրայելի Տեր Աստված այսպես է ասում. իրավ ասել էի, որ քո տունը և քո հոր տունը գնան իմ առաջին հավիտյան, բայց հիմա Տերը ասում է. քավ լիցի, որովհետև ես ինձ փառավորողներին կփառավորեմ, և ինձ արհամարողներին, արհամարողները կանարգվին, բնաջինչ կլինեն, կմաքրեմ տաճարից, ով կարա ասո խոսքը անարգի ու կենթանի մնա։ Ահա օրեր կգան, որ կկտրեմ քո բազուկը և քո հորտան բազուկը, որ քո տան մեջ ծեր չի լինի։ Տեսեք, այն հոտի մեջ, որ վաղաժամ մահերա լինում, ծեր ու այլ մեռնում են, ամեն, դա նզովքի արդյունքա, իրար հետև, շարան-շարան, ծերեր նկատի ունեք, երեց, եպիսկոպոս, հա, ծերը կանա եպիսկոպոսը, իր պատգամը տա ու ննջի, բայց որ երիտասարդա զովում, են էլ սպասավոր, դա հեղի տան վիճակն այդ եկեղեցում, ամեն, չի կարա տիրոջ պատրաստի երեցը 40 տարեկանում մեռնի, 50-ում մեռնի, երրորդ չորրորդ սերունդ ասում կտեսնես, հասկանում եք, Հովանեսի 90 քանի տարեկանան ընջե, ամեն, տիրոջ պատրաստի անոթի շքան մնա ապահովություն ա հոտին, նրան նման մի քանի հատ կպտա հոտին, նոր կտանա նրան, թե վերասկողությունն ա հոտին սրբության տանում, ամեն, և դու տան մեջ դժբախտություն կտեսնես, մինչդեռ Իսրայել ամեն տեսակ բարությունը կվայել է, և քո տան մեջ բնավ ծեր չի լինիլ, մի օրվա մեջ մեռնում են, և քո սերնդից մարդը չեմ կտրիլ իմ սեղանիցս, դե տպագրական թերությունը, ուշադիր, կարդում եմ, իմա ուղիղը 33-ի կեսը, և քո սերնդից միայն մեկին կթողեմ իմ սեղանի մոտ, որտև եսի, եթե ես չլինի, հաջորդը թերի ալինում, քո աչքերը նվաղեցնելու և քո սիրտը վշտաստելու համար, հմմնին կբնաջնջեմ կթողեմ մեկին, և քո տան զարգացածները,
բոլորը չափազ կմեռնեն։ Տեսեք, եթե այդ չծնվազներն էլ մեռնին, այդ սերունդը բնաջինջ էր լինում։ Եվ այս քեզ նշան լինի, ինչ որ պիտի գա քո երկու որդկանց ոպնի և Փենեսի վրա, երկուսն էլ մեկ օրում պիտի մեռնեն։ Տեսեք, երիտասարդ, որը պղծության այլասերվածության նզովքի արդյունքա, ամեն, որ հովի երեխեքը կամ հովի եպիսկոպոսի դրած հովիվներն ու սարկավագները մեռնում են, ամեն, սա իս ասարակ իսրայելացի չեն սրանք։ Եվ ինձ համար մեկ ավատարիմ քահանա, էսի Սադովիկ քահանան նկատի ունի, Եզիկել 44:15, երրորդ թագավորած 2:3, Եզիկել 44:15, երրորդ թագավորած 2:3, Սադովիկ քահանան նկատի ունի, ինձ համար մեկ ավատարիմ քահանա պիտի հանեմ, որ բոլոր իմ սրտի և հոգի մեջ եղածը կատարե, և նրա համար հավատարիմ տուն կշինեմ, և նա միշտ իմ օծյալի Դավիթը և Սողոմոնը նկատի ունի, իմ օծյալի առաջին կգնայ, և քո տանից ով որ մնա մի կտոր արծաթի համար, և մի նկանակ հացի համար, կգան նրան երկրպագություն կանե և կասե, աղաչում եմ ինձ մեկ քահանայական պաշտոնի վրա դիր, որ մի պատար հաց ուտեմ։ Ուրեմն սերունդդ իշքան կողքատանա, որ մի պատար հացի նմա համար կգնա քահանայական գործ կմուրա, որ սա քո հիմնական գործը պիտի լիներ, քո անարժան լինելու պատճառով ձեռիցդ կխլեմ, ամեն, վեր կառնեմ, ամեն։ Այսքանով ավարտեցինք առաջի թագավորած երկրորդ գլխի սերտողությունը, և մեր այսօրվա սերտողությունը մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ, ամեն։